տեղացած առանձյունը խնդիրներ է առաջացրել հատկապես ճանապարհներին։ Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարները երկու օրվա ընթացքում արգելափակումից դուրս են բերել 109 տրանսպորտային միջոց։ Նախարարությունը վստահեցնում է, որ բոլոր ռազմավարական ուղղություններով ձյունը մաքրվում է։ Հովհաննես Խանգելցյանը վարորդներին հորդորում է զգուշանալ հատկապես երեկոյան ժամերին։ Մեկասառույցի գոյացման պայմանավորված զգոն լինել ավտոճանապարհին և առանց ծառայողարարության չերթևեկել։ Եղանակային պայմանների պատճառով զոհեր և տուժածներ չկան, երկու օրվա ընթացքում փրկարարներն օգնել են 300 մարդու։ Ձյան ծածկի բարձրությունը Ջերմուկում, Ապարանում ու Հրազդանում հասել է 80 սանտիմետրի։ Մեկ օրվա ընթացքում հանրապետության առանձին հատվածներում տեղումները եղել են նորմայի կեսից ավելի։ Մեր երկիր կներթափանցեն տակոթային հոսանքներ, ինչի արդյունքում առաջիկա 5 օրերին օդի ջերմաստիճանը շարունակական կայուն կբարձրանա։ Եղանակի պարզեցման հետևանքով օդի ջերմաստիճանը այս գիշեր կնվազի 5-ից 7 աստիճան, այնուհետև կբարձրանա։ Ամբողջ գիշերվա ընթացքում դժվար անցանելի կմնան Շիրակի մարզի միջհամայնքային ավտոճանապարհները ու Սևան գավառ Մարտունի ճանապարհահատվածը։ Հանրապետության բարձրադիր ավտոճանապարհներին արդեն տեղ-տեղ մերկասառույց է գոյացել։ Գրիգոր Գևորգյան, Ավետ Տավյան, ՌՄԼ լրատվական։